եմ բոլորին իմ թաց մազերով։ Ուրեմն ես մետրոյից գնում եմ արդեն տուն։ Այսօր գնում ենք գյուղ, բայց մինչև այդ ունեմ լիք գործ անելու ու պետք է միասին այդ բոլոր գործերը անենք, որ հետո գնանք գյուղ։ Ձյանի չենք ասել, որ գնում ենք գյուղ։ Վաղը իրա վերջի զանգն է, հենց որ մոտակայում մի 3 վիդեո կա։ Սպասեք։ Ուրեմն, ժողովուրդ, միկրոֆոնով եմ այսօր համել փորձում։ Ես արդեն ուշանում եմ, բայց արագ հաց եմ ուտում ու դուրս գամ, որ պապան չնեղանա։ Մի խոսքով ուշացեք։ Ուրեմն ես դուրս եկա արդեն։ Արագ, շատ արագ եմ ես հաց կերեմ, մազերս անձրևից է այս վիճակում։ Մեկը պետքա գնամ այսօր Վարսավիրանոց։ Մի խոսքով, դուրս եմ եկել, արդեն գնում եմ հիմա։ Չգիտեմ, կհասցնեմ ավտոբուսով, թե տաքսի կանչեմ։ Մենա շատ թանկ են մնացած։ Լավ, արդեն ընտանեկան զրույցներ է դառնում։ Մի խոսքով, գնանք, պետքա հասցնենք ամեն ինչ, որ այսօր 5:30 գնում ենք գյուղ։ Այո, 8 ամիս անց։ Ես հասկացա, որ այստեղ ունի ֆունկցիաներ ինչ-որ ու պետքա հասկանամ, որ կոճակը սխում են, որպեսզի դրսի ձայները լսի, որ կոճակը սխում են, որպեսզի իմ ձայնը լսի։ Հիմա փորձում ենք միասին։ Սխում եմ այս, սխած պահում եմ ու պետքա որ լսվի իմ ձայնը։ Եթե հիմա չի լսվում իմ ձայնը, պետքա սխած պահեմ այս մյուսը, վերևի կոճակը, ու պետքա ստուգի հիմա լսվի իմ ձայնը։ Չգիտեմ, հեսա նայեմ ասեմ։ Ես գնում եմ արդեն սալոն, այս միկրոֆոնը 10 ժամ ուզում եմ հասկանամ, որ կոճակը պետք է սխմել, իմ ձայնը ավելի բարձր լսվի, ոչ թե կողքի ձայները, ու չի ստացվում։ Չի ստացվում, ախպեր, չեմ կարող հասկանամ։ Մի խոսքով գնում եմ սալոն, չգիտեմ, գոնե 10:30 հասցնեմ, որովհետև ես 1:30 պետք է լինեմ մյուս սալոնում մազերիս համար։ Ու նարվային մի որ սենց է լինում, բայց քանի որ ես վստահում եմ իմ ոտնահատարին, որտեղ ես միշտ ուշ եմ գնում, իսկ ինքը հասցնում է ճիշտ ժամանակին վերջացնի, ինձ որ վստահ գնում ենք։ Մի դեռ ես չեմ հասկացել, թե այս անտեր մնացած միկրոֆոնը ոնց պետք է օգտագործեմ, որովհետև ինքը նոր է իմ համար։ Ինչ ճիշտն է, ճիշտ, ես կյանքում միկրոֆոն չեմ օգտագործել, ասա առաջի անգամն է, ոչ մեկ չկա, որ ինձ ասի՝ «Լիանա ջան, այս պետք է անես, այս պետք է անես, այս պետք է անես», ոնց որ պետք է ես մենակով հասկանամ դա ինչ է։ Մի խոսքով, հասա արդեն սալոնի մոտ, հեսա կհասնեմ ավելի շուտ, մի քիչ էլ քայլեմ և կհասնեմ։ Մազերս Աստված իմ, ինչու, սա անձրևից ա եղել։ Մի խոսքով, 1:30 գոնե հասա, գնամ արագ տեսնեմ ինչ եմ անում, մնացածն էլ ընթացքում։ Ժողովուրդ ջան, մազերս չենք նայում, անձրևից հետո դառել է, չգիտեմ ինչ։ Դրա համար կապել եմ։ Եղունգներիցս վերջացրեցի, հիմա մի հատ պետք է բանկ մտնեմ արագ։ Մտնեմ բանկ արագ վերջացնեմ ու գնանք սալոն մազերիս հետևից։ Ժողովուրդ, շատ խառը գործերի մեջ եմ, կոպիտ ասած, Ծիանը բան ա ասել, որ պետք է վերցնենք, բայց քանի որ ես չեմ հասցնի գնամ վերցնեմ, տաքսի ենք ուղարկել, մի խոսքով, այդ գործերով եմ խառը, ներվայնացած, ներվայնացած, բայց դեն շատ չեմ ներվայնացած, էլի պես թեթևի մեջ։ Դրանից բացի հիմա իջնում եմ սալոն, հուշամ չեմ ուշանա։ Բանկից վերջացրեցի, գնում եմ մազերիս, վարձս պետք է մուծեմ, բայց չգիտեմ կհասցնեմ գնամ մուծեմ թե չէ, ու եթե չհասցնեմ, կմնա արդեն 23-ին, 24-ին, երբ որ հետ գամ։ Մի խոսքով, ժողովուրդ, այդպիսի խառը բաներ։ Այս պահին հետևում եմ տաքսիին։ Երեխեք, կարմրել եմ, բայց չգիտեմ ինչի, բայց էդ հեչ։ Մազերս որոշեցի կոս անեմ հիմա էլ, բայց էդ էլ հեչ, որովհետև հեսա գնում եմ էսի քանդել, լվանալ, մի խոսքով, այ տենց խառը բաներ։ Քանի որ ես ժամանակ ունեմ, ընկել եմ հունի մեջ, ժամանակի մեջ տեղավորվում եմ, սիրում եմ իմ այդ կարգապահությունը, մի խոսքով։ Որոշեցի մի հատ կոֆե վերցնեմ, բայց ինձ թվում է կոֆե վերցնեմ, կարող է ուշանա։ Չէ, լավ չեմ ուշանա, մոտիկ է ստեղից։ Նենց որ հեսա տեսնեմ ինչ է, եթե շատ երկար ա տևում, չէ, ես կգնամ այնտեղ հաց կուտեմ։ Լավ, կատակ եմ անում, երեխեք, զուտ սենց ներվայնացած եմ, սենց խառը վիճակներ ա իմ մոտ ու ես չգիտեմ ինչ եմ խոսում, ինձ ուշադրություն մի դարձրեք։ Նենց այդ դեկորացիայի համար նախատեսված իրը, որը պետք է հասցվի տուն, ճանապարհին է, ես հետևում եմ։ Հնդիկ է, զանգել եմ, ասում եմ, like, do you see that girl? Is she give you that thing that you have to bring home? Մի խոսքով, մենք իրար հասկացանք։ Հարցը այն է, որ դու անգլերեն ինչքան էլ լավ գիտես, երբ որ դիմացինը չի իմանում նորմալ, քո մոտ էլ է սկսում կախել։ Մի խոսքով, գալիս է տուն իրը, պապային ասել եմ վերցնի, ես էլ գնամ սալոն, տեսնենք ինչ ենք անում։ Տեսնեմ կհասցնեմ գնամ մի հատ է վարձս մուծեմ նոր, տեսնենք։ Դեռ իմ միկրոֆոնից գլուխ չեմ հանել, մի խոսքով կոֆես վերցրեցի, արագը սորքեցին։ Մոլոդեց, մոլոդեց։ Ու արդեն հասա տեղիս։ Գնանք տեսնենք մանձերս այսօր ինչ ենք անելու։ Մանր մնուր գործերից պրծանք, երեխեք իմ ունքերը այսենց սիրուն ա։ Ես մոռացել էի իրանց տեսքը, որ իմ ունքերը սենց սիրուն են։ Մի խոսքով, հեսա անցնում ենք մազերին։ Ժողովուրդ, վերջացրեցի, մազերս գույնը փոխեցի, կտրեցի, դզեցի, փչեցի։ Մի խոսքով, հասնենք տուն, հենց ժամանակ լինի, մանրամասն ցույց կտամ։ Հիմա զուտ ուշանում եմ, արագ գնամ մետրոյով տուն, որ հասցնեմ տաքսին, մնացածն էլ ընթացքում։ Գնացի։ Դե ինչ, գնացինք։ Հենց նոր նոր ենք դուրս եկել։ Հուսամ շատ մութով չենք հասնի, բայց դե։ Տեսքն էլ այսպիսի մազերս այս գույնի։ Տեսեք մեր բարբառը։ Խանութից պետք է մտածեմ ինչ եմ ուզում վերցնեմ։ Սրանից մի հատ վերցնեմ, տանեմ ուտեմ։ Մամ, էսի ուրիշ վիդեո է, էսի չի երևում։ Հա։ Ուրիշ այն կրիկետից եկար։ Սրանի՞։ Հա։ Ինչպես երկու է, շատ գերման իշ է։ Էսի ա, թե կա։ Այն էլ է լավը, երկուսն էլ լավն են, որ ուզում ես եկար։ Օ, Լավ։ Մենք արդեն հասել ենք Սիսիան ժողովուրդ, պրոստը պետք է Ձյանին ծաղիկներ վերցնենք։ Հիմա գնում ենք մի հատ խանութ, հետո նոր արդեն շարժվենք գյուղ, գնանք Ձյանից անակնկալ անենք։ Գնանք տանք իր ծաղիկներ ենք վերցնում։ Ձյանչիկիս վարդերը։ Այսպես։ Ոնց կարա ես չգայարա։ Այս անգեր ծաղիկներ գիտես, ինչ տերև ա կալած, ես չգիտեմ ինչով ենք մենք այդ տերևները մաքրելու։ Ես գիտեմ, ես գիտեմ, ես կմաքրեմ, գործ Դե դու ողջ ձեռ ուներ այս բան անելու, կարևոր։ Ժանոց։ Մի հատ փոքրատերի պետք է։ Պատրաստական վիդեոներն եմ այստեղ նկարում, որ վաղը Եվս մեկ վիդեո կար, սիրելիներս, 4% զայրետկա է։ Նայ ոնց որ զարդեսնիկ ունի, կարես է։ Если не оставаться, если по-любому потипоке. Аля! Ախ, չես ինչ ինքը երգես դերելու։ Մտնում անապատի արևը։ Դե ինչ ժողովուրդ ջան, գիշերվա ժամը 12:30 է, մենք նոր եկել ենք տուն ու ուզում եմ այսքանով այսօր ավարտեմ այսօրվա վիդեոն, այսքանով այսօր այսօրվա վիդեոն։ Դուք ինձ հասկացաք, անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հետաքրքիր վիդեոներ և հետևեք իմ սոցցանցերին, որոնց լինկերը կգտնեք նկարագրությունների բաժնում, իսկ վաղվա Ոնց ինչ պետք է ասեմ։ Իսկ վաղվա Ցիանի վերջի զանգի վիդեոն, որը ես անպայման նկարելու եմ, կնկարեմ վաղը առանձին վիդեո, որպեսզի շատ երկար չլինի և ձանձրալի։ Հենց որ սպասեք։